Լոռու մարզի Պուշկինո համայնքի բնակիչները դժգոհում են, որ համայնքի մի մասն ունի ջրամատակարարում, մյուս մասն էլ զրկված է խմելու ջրից։ Խնդիրը համայնքում նոր չի առաջացել, բնակիչների խոսքով այն արդեն մի քանի տարվա պատմություն ունի։ Խմելու ջուրը հոսում է փողոցով, այն պատելով մերկասառույցով, սակայն մինչ օրս քայլեր չեն ձեռնարկվում, որպեսզի այն հասնի բնակիչներին։ Ջուրը հասանելի է լինում գյուղի միայն մի հատվածում, մինչև համայնքի վերին հատվածում ջուրը չեն փակում, ներքև ջուրը չի հասնում, տասնյակ ընտանիքներ ստիպված են լինում դույլերով ջուրը տուն հասցնել, որին խանգարում է Սարդաշտ հիշեցնող փողոցը, որը միայն երեխաների համար է ուրախալի, նրանք սահնակով մի լավ զվարճանում են։ Չի օգտվեմ ջրից, մոտ մի 20-30 ընտանիք կնի, որ մեկը մեկի ջուրը գնեմ են թագը, մեկը մեկի ջուրը ջարդեմ, կտրեմ, ու ոչ մի տեղ չկա։ Պրոբլեմա վադու նետու, եսլի անի ատկլուչայութ, մի բիզ վադի, եսի մի ատկլուչայիմ, անի բիզ վադի, դարոգի նետու, իդյոս, ի տրուսիշտա, ու պադյոս, ու ռազաբյոսը, պաժալոստա, վազմիսի, զելայտի տաք, Чуть идет, я не говорю много, чуть. Вообще, цели дюре сканна, хэ, не путю бацетинг, если ж не манерке, уйдам дюртену. Мека физика пэси вичаки чи, не успитаме церерка, мека шат покр ерехамеру, ни чи каруганум, жаманакине дюре пехастанер, дюре болоре анасун нерунен. Марканц асмен, асмен дюр чунек, дюре ми пакек, асма дук анасун чунек, дэр дюре инчи напэс. Եթե այդպես լինի, Երևան քաղաքում ընդհանրապես բոլոր քաղաքի դեպքերում անասուն չկա, ուրեմն ջուր պիտի չլինի, որ օգտագործեն։ Մենք խնդրում ենք այս հարցին ճիշտ լուծում գտնել, մի բան անեք, որպեսզի ջուր ունենանք, դեռ դիմացը 3-4 ամիս ձմեռ է, ուղղակի խնդրում ենք, այս սառույցը սենց եկել է, խմելու ջուրը լրիվ փակել է ճանապարհը, անգամ չենք կարողանում քայլենք վրայով, ես չգիտեմ, ոնց, մենք չենք բողոքում, մենք խնդրում ենք, որ ջուր ունենանք։ Իսկ հենց սայտեկով ջուր է, որ ոչ մի ասենք ճախ չի լինի ջրի վրա։ Ընդամենը մաքր վիտրուբեք նա, թե ասեն ինչ անում մաքրուբեք, բայց չէ, վիտրուբեք է նա, հինացած, հորտած, գտած, առաջները պագում են, որ մասին ջուրն են ան, բայց մինչև ասում ասեն, ոչ ինկացին ջուր չկա, գյուղամեջ վերևը հազին ջուր կասեն, ճանապարով գնում ալրի սավ սավ նու, ասեղ խմելու ջուր չկա, մի վետ որ ջրի մա, իշկո մենքոմ գյարգյարի, Պուշկինո համայնքի ղեկավար Սուրեն Ավետիսյանը մոլորակի հետ զրույցում հերքեց այն լուրը, որ խնդիրը համայնքում առկա է 5 տարի։ Ըստ նրա խնդիրն առաջացել է մոտ 20 օր առաջ, եղանակային պայմանների պատճառով ջուրը սառել և խողովակը վնասել է, հենց դա է պատճառը, որ ջուրը չի հասնում բոլորին, ըստ գյուղապետի մոտ օրերս հարցը կլուծվի։ Առաջ վերևի ջուրն է գալուս տարվել, որ գնացել ենք վերևից ասենք է ջուրը, սարքել ենք 20 օրած բոլորը ունեցել են։ Պոսը պրինցիպանի երկու հարևաններով ինտեղ բանում էիք, բիսիլ ունեն։ Ինչ են այն, մեկը ասենք փակում է վերևի ջուրն է գալիս, մեկը փակում է ներքևի ջուրն է գալիս։ Սարել է, տվեր կա, ես ասենք գիտեմ այդ պահը, ես էլ ոչ որ ասած ամեն օրվա, այդ գործով ես զբաղվում եմ, երեկ եմ ես ընդհատ, բավշեմ սառած, հիմանդ եկել եմ պարկացեմ։ Վաղ դեպ պտի ես բացանան վերև, այդ գործ է կլնի, բայց կարող ասենք, որ սար սարթական է լա, մի քիչ ասենք դժվար էլ ասենք, որ մի քիչ անել է, բայց կարող ավելի շուտ է լի։ Բնակիչներն էլ պնդում են, որ խնդրով մինչև անգամ մարզպետարան են դիմել, հարցը ժամանակավոր լուծում է ստացել, հիմա նորից նույն պատկերն է, վերջիններիս խոսքով համայնքապետի դեմ ոչինչ չունեն, պարզապես ցանկանում են ջուր ունենալ, բանը հասել է նրան, որ վերևի և ներքևի թաղամասերի բնակիչները պարբերաբար վիճում են, թե ով այդ օրը ջուր կունենա, սա կարող է վերածվել թշնամանքի, եթե օր առաջ խնդրին լուծում չտրվի։ Ինչքան վեճերալն են, որ ասենք մարդիկ չիջամնեմ, ասենք իրար փոր թափեն, ջուր չունեն, ընդհանրապես։ Անընդհատ դիմել ենք մեր հարևանները, հիմնականում տղամարդիկ, բոլորը դիմել են, ուղեցել ենք հարցին ճիշտ, էլ գրավոր, էլ բանավոր, ուղեցել ենք հարցին ճիշտ լուծում տանք, գնացել ենք գյուղապետին, խնդրել ենք, ասել ենք, այս հարցը լուծեք, ներքին համաձայնության տանք, ընդհանուր հայտարարիզանք, այնպես լինի, որ այդ միջազգային հարաբերությունները ավելի չբարձրանան, հարևանները ջրի պատճառով իրար հետ վեճի մեջ չմտնեն, բայց տեսնում ենք, որ չէ, օգուտ չկա, սա ոչ թե մենք բողոքում ենք, այլ խնդրում ենք, որ հնարավոր պայման միջոց ձեռնարկենք, որպեսզի կարողանանք ջուր ունենալ։ Առջևում ցրտաշունչ 3 ամիսներ են, տարբերակը թե խնդիրը կլուծվի գարնանը, բնակիչներին չի գոհացնում, նրանք առաջ
առաջարկում են համաձայնության գալ կամ ժամեր սահմանել համայնքի երկու կետերի համար, կամ էլ այնպես անել, որ կենարար հեղուկը բաշխի հավասարապես։ Նրանք վստահ են, որ եթե համայնքապետը ցանկանա, գործը գլուխ կգա։ Բնակիչները նշում են նաև, որ խնդրի վերջնական լուծման համար պատրաստ են մասնակի ներդրումներ ունենալ։ Ի պատասխան, համայնքապետն էլ նշում է, որ այս հարցում իրեն ոչ ոք չի օգնում։ Հանելուկների պատասխանը ստանալ այդպես էլ չհաջողվեց, բայց մի բան հստակ է, համայնքի մի մասը զրկված է ջրից, այն դեպքում, երբ խմելու ջուրն անարգել հոսում է փողոցով։ Մաչեմատինյան, Մոլորակ, Պուշկինո։